Գուրքը կալանքից ազատելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացրել, ստացել եք, ծանոթեք, հիմա հետևյալը, պարոն Բաբայան, ուրեմն ստացենք, ծանոթեք միջնորդությանը, ընդում եք արդյոք ձեր միջնորդությունը և ներկայացրեք ինչ եք խնդրում, ինչ եք միջնորդություն։ Հարկոսյանի ներսագրվումը, հարար առայն, որ Հովսեփյանի ձգտման նրա ման աշխարված գույքը վարդնել է, հաստամրապես Երևան քաղաքի աճակնեք համայնքի դմեք թաղահանքի 29 կոտրակ 11 հաստության գտնվող 670,400,000 արժողության 3 հեկտար մակերեսով Հողամասը անհարգույց վիրապտության պայմանագրով փոխանցել է Հովսեփյանի որդին։ Արգեն դատարան, այն ուշադրությունը վերաբերում է այն արգամանքի, որ դեռևս նախաքննության ընթացքում 10/2021 թվականին քննի չարգելանք է դրել Աջափնյակ համայնքի ԳՄԵԿ թաղամասի թիվ 20% մեծացումը գտնվող անշարժ գույքում։ Ցենտրո առարկայի վրա արգելանք։ Այնտեղ Հողամասի վրա, այո։ Հիմա վերելուցելով Մարկոսյանի առաջադրած վերադարձի փաստական կողմը, բացեդառնում, որ ենթադրյալ հանցագործության առարկան և հետևաբար նաև ենթադրյալ ֆինանսը ապրանքագիտական փորձագրության գնահատված հողամասն է, որն արգելադրված է։ Ավելին, նույնիսկ արգելված են գործի ներկծված այդ հողամասի կադաստրային գործի բնօրինակ փաստաթուղթը։ Ուստի ինչ կերպեր զարգանան հետագա դատավարական պրոցեսները, վնասի առարկան չի կարող փոփոխվել, ավելին այն չի կարող որևէ կերպ ավելանալ։ Առավել ևս, հաշվի առնելով, որ տվյալ դեպքում անշարժ գույքն իրենից հողատարածք է ներկայացնում, այն չի կարող փչանալ, սպառվել, ձևափոխվել, կորսվել և այլն։ Հետևաբար, նշված պատճառաբանություններով պայմանավորված բացակայում է որևէ դատավարական տրամաբանություն արգելանքի տակ պահելու Մարկոսյանի 850 դրամական գույքը, հատկապես որ մեղադրանքի որոշման համաձայն ենթադրյալ վնասը գնահատված է 2,400,000 դրամ։ Հատուկ ուշադրություն է անհրաժեշտ նաև այն հանգամանքը արգելի դատարանում, որ մինչև հուլիսի 1-ը գործող օրենսդրության գույքի վրա կարող են դնելու վերաբերյալ քրեադատավարական նորմերը հստակ չեն եղել, իդեպ նոր փոփոխություններով որոշակի առումով հստակություն ամսվել, ես միջնորդության մեջ վերլուծել եմ արգելի դատարան գույքի վրա արգելանք դնելու նպատակները, պայմանները, շաբեք դատարանի նախագծային որոշումները մեջ բերել, մասնավորապես հատուկ ցանկանում եմ անդրադառնալ դրանցից մեկին, որը ամենակիրառելին է այս դեպքում։ Սեկոյանի գործով, Ալլա Սեկոյանի գործով վճռաբեկ դատարան այսպիսի դիրքորոշում է։ Գույքի վրա կարող են դնելու իրավաճապության վերաբերյալ վճռաբեկ դատարան դիրքորոշումը դնելու այն, որ բարոյ իրականացնող մարմինը պետք է պատճառաբանված կերպով հիմնավորի, որ ենթադրաբար կատարված հանցագործությամբ պատճառվել է հատուցման ենթակա վնաս։ Այս դեպքում մարգելի դատարան այն գույքային հանցագործությունը, որ ներսագրվում է Մարկոսյանին, չունի հատուցման ենթակա վնաս։ Ինչի՞, որովհետև այդ անշարժ գույքը, որն ելել է հանցագործության առարկան, տեղում էր, հիմա էլ տեղումը արդեն պատճառներն ասեցի, որևէ կերպ չի կարող, չգիտեմ, չանալ, մաշվել, օտարվել, կորսվել և այլն։ Եվ երկրորդ նշաբեք դատարանի երկրորդ պայմանը հենց պետքին ասացնա, որ կարող է թաքցնել, փչացնել, սպառնել տեղոնը։ Հարգելի դատարան, բացի այդ, ինչը գույքի վրա կարող են դնել հետևյալ հիմնական պատճառաբանությամբ։ Անհրաժեշտ է ապահովել գույքի հետագա հնարավոր բռնակեղրավումը, ինչպես նաև հնարավոր դատական ծախսերում քաղաքացիական մեջ։ Հարգելի դատարան, այս դեպքում քաղաքացիական հայց կառուցված չի, եթե նույնիսկ հարուցված է լինի, արդեն մեկնաբանվեց, որ ենթադրյալ վնասի առարկան հողամասն որն ապրելադրված է, ինչ վերաբերվում է մյուս հիմքերին, ապա այդ հիմքերը ավելի հստակ նախատեսված են ուլիսի 1-ից գործող քրեան դատավարության օրենսդրության 131-րդ հոդվածում, որտեղ մասնավորապես նշված է, որ արգելադրումը կիրառվում է ենթադրյալ հանցագործության պատճառված հնարավոր վնասի կամ բանային հնարավոր ծախսերի հատուցումը, ինչպես նաև գույքի հնարավոր բռնագրավում կամ բռնագրավում ապահովելու համար։ Գույքը կարող է արգելադրվել հետևյալ հիմքերից որևէ մեկի արգելության դեպքում։
կարիչ են նորոգության, պարգելի դատը։ Ապացուցների գերակշռության հիմնավորումը, որ դուք նուղակի կամ անուղակի առաջացել են կամ ստացվել են հանցագործության արդյունքում, կամ դույքի օտարումից ստացված եկամուտն է կամ այլ տեսակ եղողութ։ Ապացուցների այս դեպքում Մարկոսյանի դույքը չի կարող համարվել։ Ապացուցների գերակշռության հիմնավորումը, որ այդ դույքը հանցանքի կատարման համար օգտագործված կամ օգտագործման համար նախատեսված գործիք կամ միջոց է, այս դեպքում էլ Մարկոսյանի գույքը այդպիսին չի, հիմնավորում է, որ այդ գույքը քրեական օրենսգրքի 310-րդ նվազով նախատեսված ահաբեկչական գործունեության ֆինանսավորելուն ուղղված գույք է, սա չեմ մեկնաբանում, և վերջինը ապացույցների գերակշռության հիմնավորում է, որ այդ գույքը մաքսանայնության շարքով հրեսանալով տեղափոխված մաքսանայնության առարկա է։ Առկա է ողջամի դենթադրություն, որ այդ գույքը կարող է օտարել, թացել, վնասել, ոչնչացնել ասել կարգելի դատարան, որ ես հինքերից ու նպատակներից և ոչ մեկը չի կարող համապատասխանել Մարկոսյանի գույքի արգելադրմանը, ուստի գույքի վրա կանգնելու որոշումը այլևս չի հետապնդվում որևէ դատավարական և իրավաչափ նպատակ, և այդ արգելադրումը ենթակա է վերացման, հատկապես հաշվի առնելով, որ տևական ժամանակ է, ինչ Մարկոսյանի մոտ հայտնաբերվել են ծանր հիվանդություններ, մի քանի օրաների քաղցկեղ, և վերջինս բուժում է ստանում ինչպես Հայաստանի Հանրապետությունը, այնպես էլ Գերմանիայի համապատասխան բժշկական կենտրոնը։ Եվ դառնիկ չի, որ այս բուժման ուղված բժշկական ծախսեր են բավականին խոշոր ծախսեր են, և Մարկոսյանը անձամբ հոգեկան ծախսեր է։ Միևնույն ժամանակ, կարգելի դատարան, հաշվի առնելով, որ ամեն դեպքում կանխատեսելի չէ, թե դատարանը ինչպիսի որոշում է կայացնի այս միջնորդության կապակցության, ես միջնորդության ներկայացրել եմ նաև, որ Մարկոսյան անդամներ Իգրան մեծ հրատարակչություն պակվաժնետ իրական ընկերության 816.695.000 հրադրան կամանադրական կապիտալի 93.034% սեփականատերը վաժնետերը, ուղղակի 22 թվականի հունիսի 13-ի դրությամբ շահույթի ազատ մնացորդի բաժնից վաժնետեր Մարկոսյանի ենթակա է վճարման 938.271.000 նրան շահաբաժի։ Եվ սույն միջնորդության պահանջը մերժելու դեպքում այս գույքը լիովին բավարար է ապահովելու ենթադրել վնասի, թե այդպիսին չկա, ինչպես ասացի, կամ վալուտային ծախսերի արժեքը։ Հետևաբար խնդրում եմ Մարկոսյանի անշարժ շարժական գույքի և դրամական միջոցների վրա դրված արգելանքը վերացնել։ Միջնորդության առաջին պայմանը չբավարարելու դեպքում արգելադրված գույքի կազմը փոխել, Մարկոսյանի անշարժ շարժական գույքի և դրամական միջոցների վրա դրված արգելանքը վերացնել և արդեն սահմանել Իգրան մեծ հրատարակչություն ՊԿ-ում բաժնետեր Մարկոսյանի ունեցած 938.271.000 դրամ շահաբաժնի վրա 672.400.000 դրամի չափով, այն միայն դատական ծախսերի չափով, որովհետև այս չափը ըստ էության գոյություն չունի, քանի որ այդ անշարժ գույքը հատվածա փորձակիքումից և արդյան։ Այսքանը միջնորդության եկից ներկայացրել եմ նաև ՊԿ-ի հիմնադրման հաստատքների պատճանները, կենտրոնական դեպոզիտարի տեղեկանքը, որից իմ ասածը արտահայտվում է նաև զուգարային արտահայտությանը։ Մի որոշ կետ մեն ծանկանում ահարատարնան։ Աստերության առածանագրեցինք այն հանգամանքը, որ գործ ունենք կաստացեք արգելը դրված այնպիսի գույքերի հետ, որոնց ընդհանրիչա պետ իջեցվանի մասի պանվատոր ընդհարյուն է կազում, ճիշտ է։ Չուրջ 900 միլիոն կնիչ է որոշ։ Չուրջ 900 միլիոն։ Իսկ ընդո առատեն հանդիսանը ուղավորպես 600, ճիշտ է, այսինքն 672։ Հա, ես ընդհանրական առատում, ասում միրական տազգերությունը կարծում որ ունի համար պարձ է։ Ես է կարիմ դատությում շեշտտելում հենց այդ կետի վրա, որովհետև պան Պալտանը ճիշտ է դատեց, Ալասեկոյանի վերաբերեմ, ճանալի դատա բայց ավելի նոր որոշում արկայ վճարովի գրադարանի կոմիս կայացրել համաչափության և արդարացի հավասարակշռության սկզբունքի տեսանկյունից, դա հենց Սամվել Մայրապետյանի գործի վերաբերյալը, որտեղ վճարովի գրադարանը հստակ սահմանել է, որ համաչափության սկզբունքը կը պահպանվի, ինչը դա նշանակում, որ արգելադրված գույքի կոնկրետ արժեքը, չափը պետք է որոշվի, որպեսզի հասկանան, թե արդյոք խնդրո առարկա, այսպես ասած, վնասի հատուցման հետ գտնվում է համապատասխանության և
համաչափության մեջ, թե ոչ։ Դրա բարոյական ամենահայտը, որ համաչափության սկզբունքը ի սկզբանե նախաձեռնության գործը հաղթվել է։ Հավասարության սկզբունքը չի պահպանվել։ Երկրորդը, ինչ վերաբերում է այդ դատական ծախսերը, տեսեք, արդեն դա դրա։ Դատական ծախսերը մեծապես սույն բարոյական շրջանակներում ամբողջությամբ բարձված չեն։ Եվ իրականում դա մեր խնդիրը չի։ Իսկ զգայել որոշակի դատական ծախսերի հետագա պարզումը վարորդ իրականացնող մամիկումից չի իրականացվել, բայց իսկ զգանել դատական ծախսերի ապահովման նպատակով դրվել ամբողջույթի վրա արգելում։ Սամեն Մայրապետյանի գործով ճարտարապետ դատարանը այդ հարցի նույնպես համարադարձել է։ Այսօր երբ դատական ծախսերի ապահովման նպատակով գույքի վրա արգելա դիտվում, քրեական դատավարության օրենսգրքի հետ չեմ սխալվում, որ 33 կամ 2 հոդվածը հստակ սահմանում է, որ պետք է որոշվի գույքի կոնկրետ տեսակը, չափը, արժեքը։ Ասում է, դա կարող է որոշվել միայն փորձագետի եզրակացության կամ քարտիկով կամ նախնական այն ինչ-որ տեղեկանքով, բայց պետք է լինի ինչ-որ մի փաստաթուղթ, որը նախնական արժեք ունենք որոշի։ Դա Սամվել Մայրապետյանի գործով հստակ ճարագույթ դատարանը նախաձեռնել է որոշումն է։ Նախաձեռնության փուլում վարորդի շրջանակում եւ ձեր տրամադրության դրա կարգավոր չի վկայում նրա մասին, որ մենք ունեցել ենք դատական ծախսերի վերաբերյալ, որովե չափ, որովե արժեք, որովե այլ հասարակ, որովե տեղեկատվություն։ Հիմա հարցը առաջանում հրետորական, իսկ սկզբան է դատական ծախսերի նպատակով, ապահովման նպատակով գույքի վրա տրված արգելում եղել է իրավիճակ, բնականաբար ոչ։ Դուք այստեղ եմ քշի, որ թե որոշման իրավիճակությունը պետք է ստուգեք և դա ձեր առարկան է, բայց անուղղակի այս հարցի հետ անդրադառնալ շրջանակներում ուզեք չուզեք պետք է անդրադառնալ։ Իսկ հարցնալուցի որ դատական ծախսերի ապահովման նպատակով նախատեսված իրավունքի ուժով չկա որևէ փաստաթուղթ, այդ թվում է եզրակացություն մտել նպատակը կիրառվելա, դա առաջին է։ Կիրառվելը նաև մեկ այլ նպատակ, քաղաքացիական հայցի նպատակը, որը որ դրական բալիկային սուրբերի գործով քաղաքացիական հայց չկա, իսկ քաղաքացիական հայց պետք է լինի ֆիզիկապես, որպեսզի այդ հայցի հենց ապահովման նպատակով կիրառվի համապատասխան հարկադրանքի միջոցը, դա երկրորդ է, որ այս որոշումը ամբողջությամբ ապօրինի է։ Եվ Պարոն Բաբայանը շատ ճիշտ նշեց երրորդ նպատակի շրջանակում գույքի բռնագրավումը։ Գույքի բռնագրավում պարտադրում օրենսդիրը հստակ նախատեսում է, ասում է այն գույքի վրա, որը ձեր տվել հանցավոր ճանապարհով։ Ես ինչպես ասում եմ, այստեղ այս մեղադրանքների շրջանակում որը չի քննարկում, որ Պարոն Մարկոսյանի սեփականության հետ գտնվող գույքը որը հանցավոր ճանապարհով ձեր տվել է։ Արդեն է ամեն ինչը գրավում նրա մասին, որ նախաձեռնության փուլից դեռ սկսած այս երեք նպատակները, որոնք իրավել են այս հարկադրանքի միջոցի շրջանակում, պարզապես օրինաչափության հետ որևէ առնչություն ունի։ Այն կարծիքի պաշտպանության կողմից չկա։ Խնդրեմ ձեր կարծիքը ասել։ Նախ նշանում որ մենք դիտարկում օրենքներից 2022 թվականի հունիսի 1-ին ուժի մեջ դիտած դրական հաշվառության հետ իրավապահովումները նշանում որ դրանք այս դեպքում կիրառել չէ, քանի որ քրական հաշվառության նորմալ սկզբի պաշտպանության ձեռքերում ուղղակի նշում կա դրա վերաբերյալ այն գործերով, որոնք ծովով նշանակված է դատարկությունը, դրանցով կիրառել է նախկին ուսումնասիրական գործով քրեական դատավարության օրենսդիրքի դրույթները։ Այդտեղ ինչ վերաբերում է դատական ծախսերին և այս գումարի չափերի կապված, տեսեք, արգելի դատարան, նախ դատական ծախսերի մեջ, ինչպես գիտեք, մտնում է նաև դժողին պատճառված մնասը, դա դատական ծախսը, որը այս դեպքում համար
հասել առնդմարը կարվել է 765 հազար դրամ, հետևար հանդրեն հաշարանումը չստեղ։ Իսկ ստեղ նաև միջնորդության մեջ նշված է արգելադրված գույքի կազմբոխել և արգելանք սամաններ իրան մեծրատարության ուղարվել։ Դուք ցանկանում էիք որևէ բան ասել։ Ինչ վերաբերվում է հուլիսի 1-ից ուժի մեջ մտած քաղաքական դատավարության օրենսդրությանը և դրան իրավությանը ավելի դատարան։ Մենք չենք կարող անտեսել և չտեսնել, որ իրավունքը զարգացել է, որ գույքի վրա կարանք դնելու դատավարական ռեժիմը այլևս պաշտպանված է դատական երաշխիքներով։ Եվ այս գույքի վրա կարանք դնելու մեխանիզմները ավելի են զարգացվել։ Այսինքն ինչքան էլ որ անձնային դրույթներ լինում, այս երկրում իրավունք է զարգացել, որենց գիրկա կոսպել, նոր դատական երաշխիքներ են սահմանվել, հետևաբար միայն անդրադառնալ անցումային դրույթներին ասել, այն դեռ այսպեսի բան ասում ենք, պետք է չնայենք, ոչ կողմ չնայենք, ասենք ուղիղ, ուղիղ գնան, ես այդ համաձայն չեմ Արգենի դատարան, այդ առումով իրավունքը զարգացել է, սա այդպես ընդունված օրենքա, չափել որ անցումային դրույթներով որոշակի վերաբերվում է կան, եւ վերջապես Արգենի դատարան, ես ասացի, որ այս միջնորդության առանցքը հատուցման ենթակա վնասի մասին ոնցու վերջապես դատարանն ասում։ Եթե նույնիսկ գույքային հանցագործության դեպքում հաստական մասում արձանագրված է, որ որոշ վնաս է պատճառվել, դա դեռևս չի նշանակում, որ դա հատուցման ենթակա վնաս է։ Այս է ամբողջ դրամաբանության արգելի դատարան, ես խնդրում եմ մեր միջնորդությունը բավարարել։ Նարգելով միջնորդությունը դատարանը գտնում է հետևյալը, քրական գործով առաջադրված մեղադրանքը Մարկոսյանի մասով գումարային առումով կազմում է 682 միլիոն 400 հազար դրամ գումար, այս առումով ժողովի պատճառված վնասի վերակազմումը ապահովելու և այն հարցերի, ինչպես նաև դատական ծախսերի ապահովման նպատակով, որոնք կարող կազմել շուրջ միլիոն կամ գերազանցել միլիոնը, ընթացքում էլ փորձականություն կարող է նշանակվել, դատարանը գտնում է որոշակի չափով գույքի վրա արգելանք պետք է լինի, հաշվի առնելով, որ այդ արգելանքը կարող է սահմանվել նաև պաշտպանության կողմի ներկայացրած ձևաչափով, այսինքն բաժնամասի վրա 938 միլիոն, ավելի քան 938 միլիոն բաժնամասի վրա, ապա որևէ խոչընդոտ չի տեսնում դատարանը, որպեսզի այդ մասով սահմանվի։ Ինչև է դատարանը որոշում միջնորդությունը բավարարել մասնակիորեն, արգելադրված գույքի կազմը փոփոխել, Վրեջ Մարկոսյանի անշարժ շարժական գույքի դրամական միջոցների վրա դրված արգելանք վերացնել և արգելանք սահմանել, Տիգրան Մեծ հրատարակչություն Փակ բաժնետիրական ընկերությունը բաժնետեր Մարկոսյանի ունեցած 938 միլիոն 281 հազար դրամ շահաբաժնի վրա 674 միլիոն դրամ մայի չափ, այսքան։